Երեք պաշտպանության բանակը ներկայացրեց մեր օրյա հերոսներին, թե ինչ սխրագործություններ են արել նրանք և արժանացել մարտական ծառայության մեդալների։ Արդյունավետ հարկահարցակողական գործողությունների, հակառակորդի կենդանի ուժն ու տեխնիկան ոչնչացնելու, թշնամական դիրքեր գրավելու համար մայոր Սամվել Հարությունյանը, կապիտան Իշխան Կարապետյանը, ավագ լեյտենանտներ Արմեն Սարգսյանն ու Մոնթե Գրիգորյանը և լեյտենանտ Նոյ Սողոմոնյանը հրամանատարության կողմից ներկայացվել են մարտական ծառայության մեդալների։ Նույն կարգի պետական պարգևների են ներկայացվել նաև փոխգնդապետ Սուրեն Ավաքյանը, փոխգնդապետ Միքայել Ավանեսյանը և մի շարք այլ զինվորականներ։ Այսպիսով ԱՄՆ-ի լատվականը ներկայացնում է, թե ով է փոխգնդապետ Միքայել Ավանեսյանը։ Փոխգնդապետ Միքայել Ավանեսյանը ծառայում է Հանրապետության արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական հերթապահություն իրականացնող զորամասերից մեկում որպես գումարտակի հրամանատար։ 2016 թվականից Միքայել Ավանեսյանը գումարտակի հրամանատար է, իսկ մինչ այդ ծառայել է նույն զորամասում և եղել է դասակի վաշտի, ինչպես նաև զորամասի գումարտակի շտաբի պետի պաշտոններում։ Ծառայությունը ինձ համար դա արդեն դարելակ է ապրելու ձև, որովհետև կարելի ասած են փոքր տարիքից 17 տարեկանից մինչև առ այսօր համազգեստում եմ, արդեն դարել է կյանքի մի հատ ապրելու ձև, որը որ դառնով արդեն իսկ շարժում ենք։ Ինձ չեմ պատկերացնում, որ կարող է գա ժամանակ, դենց ասեմ, որ արդեն հոգնեմ ծառայությունից, բայց ես պայեդորությամբ լատես նպատակներ չկա, նպատակները հայլ ավելի վերև բարձրանալն է։ Փոխգնդապետ Ավանեսյանն իր ծառայության մեծ մասը դիրքերում է անցկացնում, դիրքապահ զինվորների կողքին, և փորձում է ընտանեկան միջավայր ստեղծել և բոլոր հարցերը լուծել անկեղծ շփումների միջոցով։ Իմ առանձին մոտեցումս դա առաջնահերթ իմ խնդիրներից մեկը առողջ մթնոլորտի ստեղծումն է։ Առողջ մթնոլորտ եթե լինում է դիրքում, ջոկում, դասակում, վաշտում, դա մեծ հաջողություն է։ Երկրորդ հերթին դա կարգապահությունն է, որը որ առանց կարգապահությանը մեկը չի լինում։ Եթե առողջ մթնոլորտ դա կարգապահությունն է բարձրանում, երրորդը դա ուսուցումը։ Այդ երեք հիմնական հարցերն ես որի վրա ուշադրություն եմ դարձնում և մարտական դիրքերում եմ նույն ձևին։ Կոնկրետ ես պայեդրության մարտական դիրքերում ենք այդ հարցերի վրա լուրջ ուշադրություն եմ դարձնում։ Մնացած բոլոր հարցերը, սպառազինություն, ռազմական տեխնիկա, դրանք բոլորը կազմակերպչական խնդիրներ են, հարցեր են, որոնք որ ամենօրյա գործունեություն է պահանջում։ Գումարտակի հրամանատարը դա այն պաշտոնն է, որ նշանակելու պաշտոնը պիտի գիտակցի դրա կարևորությունը, պատասխանատվությունը, կարևորությունը։ Պարտականությունը կատարումը ամենայն լուրջությամբ պիտի մոտիկանաս։ Ես տենց եմ մտածում և տենց էլ պիտի բոլորը մտածենք, քանի որ մեր առաջնահերթ խնդիրներից մեկը դա անձնակազմի ղեկավարումն է, առողջ կոլեկտիվի ստեղծումը և մարտին պատրաստել, այսինքն ուսուցումը։ Այդ երեք կարևոր բաները, որոնք որ դրա հիմնվել բխոմա գումարտակի հրամանատարի մնացած բնույս պարտականությունները։ Կարազնացների, մեր սպաների քրտնաջան աշխատանքը, կոնկրետ գումարտակի սպայակազմի և սերժանտների նորմալ պատրաստվածությունը։ Դրանք կարևոր հանգամանք է, որ հինգ նահանգիստանում անձնակազմի շրջանում հաջողություն է հասնելու։ Եթե հրամանատարը ունակ չի լինում, չի կարող ղեկավարի, ապա հաջողությունների հասնելու գրավականը շատ քիչ է լինելու։ Իսկ եթե իմ մտածելու այ հիմնական բաներից մեկը դա եղել, որ մենք հասել ենք հաջողությունը, մարդկանց փորձել ենք համոզելով, հասկացնելով, որ նպատակը սա է, պիտի հասնես հաջողության, որ քո մասին դրական կարծիք ունենա և դու կարանաս քո ծառայությունը լավ կազմակերպես։ Տեսչական ստուգումների զորամասի կազմում ընդգրկելով մեր գումարտակը զորավարության, մարտական հարաբերության զորավարության փուլին մասնակցել ենք, կարճ ասեմ, հասել ենք հաջողության։ Եվս մեկ անգամ մեր ստորաբաժանումների, մեր ազնակազմի ուսուցանել ենք մարտի մոտ պայմաններում մարտական գործողությունների վարումը, ինչու՞ չէ նաև մեր հրամանատարներին, որոնք որ զորավարության ընթացքում կարելի ասած մեզ փորձ են ձեռք բերել։